Տարի շատ էժան է Ծիրանը, օրինակ Ծիրանը մենք ստեղ շուկայում վաճառում ենք 300 դրամ, բայց դաշտի ստանում են 350 ախրքյալաքսի։ Բանը ներանում է, որ քանի բերում ենք շուկա, ինքը հետ օրը չէ վաճառվում, մենք ստիպված ենք լինում հաջորդ օրը էժանացնենք, որ ժողովուրդը տանեն։ Այս տարվա հետ շատ հարմար է, ինչ ասենք թե գյուղացին դնում է, ինչ ծախսում է, սելիտրա, ամեն ինչը իր տանջանքի հետ, որ բերում ծախում է, մենք առնում ենք մի 50 դրամ էլ ավել մենք ենք ծախում, շատ հարմար է, համ գյուղացին է ձեռնատու, համ էլ մեզի։ Այս տարի թանկացել է ամեն ինչը, մի քիչ թանկ են ծախում, այդ պատճառը, որ ասենք թե գյուղացին մի քիչ թանկ ջրի է տալի, թանկ սելիտրա առնում, թանկ տրակտորն է, սալյարկին է թանկ, ամենաթանկը, որ ինքը դրա համար կարող է ինքը մի քիչ գոնե ծախ, հենա բերել է Վարունգը դրել, ասում է գոնե 500 դրամով տոբրակը ծախեք, 500 դրամը ենի վարունգա բանարը, որ ծախի, 25 կիլանոց տոբրակները 300 դրամ փող ազում տոբրակին։ Կարտոֆիլը ինչ ազում է։ Կարտոֆիլը 200 դրամ է կիլոն, հարմար է։ Սմբուկը։ Բիրիկը 150, 200, նայածոր, ասենք եթե շատ անում ավրանքը շուկայում, էժանանում է։ Պամիդորը ինչ ազում է։ Պամիդորը Բիրիկը 270 դրամ է, մենք 30 դրամով առնում, ավելի 300 դրամ վաճառում ենք, այդ 30 դրամի վրա մենք ենք աշխատում։ Նախորդ տարի խոսքի կաղամբը 50 դրամ է, չէ, այս տարի 100 դրամ է, մենք առնում ենք իրանցից 100-ով, անցած տարի 50-ով, այսինքն իրանք անցած տարի սելետրային քիչ են փող տվել, սալյարկեն էժաներ քիչ են տվել, էժան էին ծախում, հիմա սալյարկեն թանկացել, ասելի դրան թանկացել է, մարդիկ բնականաբար 50 դրամ ավելացնում են ծավրանքը, որ իրանց այդ սալյարկի վանի փողը դուրս գա։